Vorrei annunciare l'arrivo di appena cuire Rinsford e se lei non riesce a un argomento. Menke giden for merhimnagan nyuta Danieli markare yükünü ser bas mi arjamanak toretsink yev menge sksetsink Mateo 24-rd galuha որտեղ որ Հիսուսի Գալստյան վերջի օրերի մասին արձանագրված է այնտեղ։ Որոշապով այդտեղից խոսեցինք։ Եվ էլի պիտի շարունակեմ այդտեղից խոսել։ Ուրեմն մենք ասացինք, որ շատ կարևոր է, որ մենք զանազանենք։ Մարգարեությունները զանազանենք։ Հիմա այստեղ 24-րդ գլուխի մեջ այնքան բաներ կան, պետք է որ մենք զանազանենք դրանք։ Այդտեղ եկեղեցիի մասին կա, այդտեղ կա հրյաների մասին, այնտեղ կա առաքելական շրջանի մասին, վերջին օրերին Եղուտյան շրջանի մասին, շատ լեցուն հարուստ բան նյութ կա այդտեղ, և մենք պետք է որ զանազանենք որ մասը որ շրջանին է պատկանում։ Դրանք կարևոր են, որպեսզի մենք սխալված չլինենք, ճիշտ լինի ամեն բան։ Ուրեմն ես անցյալ անգամ ինչ էի խոսել, անցյալ անգամ խոսել էի, որ Իսուս դաջարեն դուրս ելելով գերտար։ Դրա մասին էի խոսել, թե ինչ է նշանակում դաջարեն դուրս ելելով գերտար։ Միայն դա չէ, նաև Մատթեոսի 13-րդ գլխի մեջ էլ գրված է, որ Հիսուս դունեն դուրս ելավ։ Ուրեմն Հիսուս դունեն ելավ, Հիսուս դաջարեն ելավ, սա նշանակում է, որ երկու դուն գոյություն ունի։ Առաջինը Իսրայելի ժողովուրդը Աստծո դունն է, և երկրորդը դաջարեն ելավ, Աստծո դաջարն է, որը դարձյալ Աստծո դունն է, իսկ ամ Իսրայելի դունն է։ Եվ Հիսուս դունեն դուրս ելավ, դաջարեն դուրս ելավ, նշանակում է, որ իրենց հարցը վերջացավ։ Դրա համար մենք սկսեցինք Երիքովից, գարդես քայլ արշավ անել, Երիքովից մինչև Երուսաղեմ, Ծաղկազարդի Երուսաղեմ մտնելը, այդ ամբողջ ճամփան ինչ որ տեղի ունեցավ, համարով դրանց վրայով հիշեցինք մենք, և այսպես եկավ, հասավ մինչև Ծաղկազարդը և դաջարը մտավ, և դեսավ այդտեղ ավազակների այր են սարքել, և այլն, և այլն, և դաջարից դուրս ելավ ինքը, և դաջարից գերտար։ Եվ ինչ ասեց, մենք կարդում ենք 23-րդ գլխի վերջավորության 37-րդ համարը, ով Երուսաղեմ, Երուսաղեմ, որ մարգարեները սպառնում էիր, ու քեզի ղրգվածները քարգոզում էիր, քանի անգամ քու դղակներդ ուզեցի հավաքել, ինչպես հավը իր ձագերին է թևերի դեմ հավաքում, դուք չուզեցիք։ Եվ ուրեմն մենք տեսանք ամբողջ սրանից առաջ եղած դեպքերը, ինչ որ գրվեց այդտեղ, և որոշ բաները մենք խոսեցինք այնտեղ, ինչ որ եղավ, այդ բոլորը ամենավերջում եղավ 23-րդ գլխի մեջ, և անեծքները սկսավ. Վայ ձեզի գերձավորներ, վայ ձեզի, վայ ձեզի, վայերը սկսավ. Ուրեմն արդեն հասավ ժամանակը, որ Քրիստոս դունեն դուրս, դաջարեն դուրս, նշանակում է դա հրյաների մերժումն է դա արդեն։ Եվ Հիսուսը ասավ, վասնզի ձեզի կսեմ ալ ասկե, եթե ինձ պիտի չտեսնեք, մինչև ասեք այն օրը, որ օրհնյալի, այն որ դեռ անմոռ կա, և դա պիտի լինի Նեղության շրջանի վերջավորության։ Ուրեմն այսպես մենք տեսանք հրեական տնտեսությունը իր ավարտին, իր վախճանին հասավ։ Այս ամեն բաները պիտի գան այս ազգի վրա։
Yerusalem averak bidimna a zerduna zezi averak. Yerusalem tamara a zerduna zezi averak bidimna. Zerduna asadza iren sebagan duna çe. Anşuş İsrail'i duna amboç her yanere aydın eşenagum. Yev ayn duna vorder vor iren huyseyin bere dajara. Dajari ra huyseyin bere. Değil bir de kanda ver. Yev bir de ver çanar. Hima adranitsa ara şmenkiden babelagan bana yagav çe. Aksorutyunu yegav yev ayn zamana gel babelatsinere dajara kandetsin yev gerutyan genats jogovurte inchu amar arets ait asmaz ait bana vor mesi irenk chasem vor a mer dajara ais meng avrami vortienk meng aisen gainenk et baneri vra irents huysa derin asmaz el inch bani vra vor huysunei zerkeritsa arav. Հիմա նույն բանի շարունակություն է եղավ։ Ես մի համար չէ, մի ամբողջ գլխի մեջ որոշ բաներ ունենք մենք նայելու, Երեմիայի 7-րդ գլուխն է, բացեք այդտեղ, Երեմիայի 7-րդ գլուխ առաջին համարից։ Տեսնենք թե այնտեղ ինչ է գրում Երեմիան։ Գարտամ 7-րդ գլուխը առաջին համարից Տերոջը գոմանե Երեմիայի եղած խոսքը որըսա Տերոջը դանը դուրը գայնե ու հոն այս խոսքը կանչե ուսե Տերոջը խոսքը մտի գրեմ ով բոլոր հուդա որ այս դռներեն կմտնեք այսինքն դաջարի դռներեն Տերոջը երկրպագություն ունելու համար Զորաստերը Իսրայելի Աստվածը այսպես կսե ձեր ճամփաները ու գործերը ուղեցեք Եվ ձեզի բիդի թողում, որ այստեղ բնագիք, դուք մի ավավինիք սուտ խոսկերում, որ գսեն, Տերոջը դաջարը, Տերոջը դաջարը, Տերոջը դաջարը ասոնք են։ Քանզի եթե ձեր ճամփաները ու գործերը բոլորովին ուղեք, եւ եթե մարդու ու անոր ընկերի մեջտեղը իրավունքը զգուշությունը մի գործենեք, այսինքն իր խոսքի մեջը մնաք, Աստված էլ ասում է, որ Ես էլ բիլի թողնեմ, որ դուք այս երկրի մեջ բնակվեք։ Բայց ահա դուք 8-րդ համարը, ահա դուք սուտ խոսքերու գաբավինիք, որոնք չեն գրնար օգուտ մանել։ Արդյոք գողություն, մարդասպանություն և շեղություն ունելով, ու սուտ երդու մնելով և բաղի խուկ ծխելով, ու ձեր չգիծած ասվածներու եդևեն երդալով գրնակ կալ, ու իմ արջևս կայնիլ այս տանը մեջ, որ ուրա իմ անունս կոչված է։ Եվ ասել թե ազատվեցանք, որպեսի այս ամեն բարձությունները անենք։ Այս տունը, որ ուրա իմ անունս կոչված է, միտե ձեր աչկերուն արջև ավազակներու քարայր եղավ։ Ահա ես ալ դեսա գսե դերը։ Բայց հիմա դուք սելովի մեջ եղող իմ դերս կացեք։ Ուր առաջ իմ անունս հաստատեցի։ Եվ դեսեք ինչ որ անոր ըրեր եմ։ Իմ ժողովրդից Իսրայելի չարության համար։ Ու հիմա որդև այս բոլոր գործերը ըրիք գսե դերը։ Թեպետ ձեզի խոսեցա գալուխ ելնելով ու խոսելով, բայց դուք մտիկ չերիք։ Ձեզ գանչեցի, բայց դուք պատասխան չդավիք։ Ես էլ այս ձեր ապավինաստանը, որ ուրա իմ անունս կոչված է, եւ ձեզի ու ձեր հայրերուն տված տեղիս սելովի երադիս մեզ միլի ենեմ։ Հետո Աստված դառնում է Մարգարեի Երեմիային է ասում, ուստի դուն 16 համարը այս ժողովրդին համար աղոտ մի ներ, եւ անոնց համար աղաղակ ու աղաչանք մի մատուցաներ, ու ինձի բարեխոսություն մի ներ, Քանզի քեզի մդիկ չեմ ըներ։ Քեզի մդիկ չեմ ըներ։
Մարդը ողբում է խեղճ մերեկը Երեմյան, աչքի արցունքները չի դադարում։ Իրան գոդորում է մարդը, որտեղ Աստծո կողմից եղած բաները, խոսքերը տեսնում է, որ ապակա չկա այդ ժողովրդին այլևս։ Աղոթում է, աղաչանք է անում, բայց ասում է մի աղոթիր։ Իրենց համար աղոթ աղաչանք մի արա, բարեխոսություն մի արա չեմ ընդունում։ Մեզի այս բոլորը, որ գարտում են, շատ բաներ են հիշեցնում, շատ բաներ, ներկա եկեղեցիի վիճակը։ Այն չի, որ Աստված կարողանա բայի։ Հետո ասում են, որ ինչու մենք աղաչեցինք, աղոթ կարինք ու դու չլսեցիր։ Որդից պիտի լսի Աստված, որդից։ Ուրեմն, այստեղ ասում է Սելովի ըրադիս պես պիտի ընեմ։ Ինչ արեց Սելովում։ Հիմա էդի գարտալու համար մենք պիտի նայենք առաջին թագավորած 4-րդ գլուխը, առաջին թագավորած 4-րդ գլուխը, բացեք այնտեղ, որտեղ որ մենք լրիվ գաղափար կազմելու համար, թեև շատ ժամանակ է հարկավոր դրա համար, բայց երկրորդ գլուխից սկսում է, և երրորդ, չորրորդ գլուխը, եթե գուզեք տանը գարտացեք, չգիտեմ ես, բայց դա Սամուել Մարգարեի պատմությունն է այնտեղ։ Սելովի մեջ Աստծո դաբանակը այդտեղ էր, և հեղի քահանայություն էր անում այնտեղ, և իր երկու տղաները, Օպնի և Փինեհաս, իրենք քահանաներ էին։ Աստված բայի այդպեսի քահանաներից հերու, դու ներ գարտացեք, ինքներդ գարտացեք, տեսեք այդ քահանագոչվածները ինչեր էին անում, ինչեր էին անում։ Նույնիսկ ամոթ է գարտալը, բայց Աստծո խոսքի մեջ գրված է, գրված է։ Երկրորդ գլխի 12 համարից կարդամ, ուղեղի որդիները չար մարդիկը լալով դերը չէին ճանշտար, այսինքն ասում բանը դեղ չէին դնում, և քահանաներու սովորությունը այս էր, որ երբ ժողովուրդը մեկ զոհ մատուցան էր, մեսի եպած Ադենը քահանային սպասավորը, դեր սպասավոր էլ ունեն մարդիկ, ձերքը երաժանի առած կերտար, որպեսի կացայի մեսիչ ուզած միսը արնի, քահանայի բաժինը։ Եվ զոհանոն էլ, եթե ասեր սպասի, թող զոհանեմ, հետո ինքը 15 համարը նաև ջարբը այրե, առաջ քահանայի սպասավորը գուկար ու զոհ ընող մարդուն գսեր, քահանային ամար խորովածի միստուր, քազի անիգակ ես մե եպած միս չարներ, որտեվ ըստ օրենքի այդպես էր, բայց մարդը ասում է, որ եպած միս չեմ ուզում քահանան, չի ուզում, խորովածի միստուր։ Այն մարդը երբ ասեր, թե թող հիմա ջարբը այրեն ու ետքը սրդի ուզածի չափ առ, այն ադեն գսեր, ոչ, հիմա դուր, եթե ոչ բռնի գառնեմ, պատկերացնում եք։ Եվ 22 համարը, 22 համարը, և հեղի խիստ ծերացեր էր, ու անոր որդիները ինչ որ գնեին, բոլոր Իսրայելի, և ինչպես անոնք, մնացածը դուք կարտացեք, և ինչպես անոնք, ինձ սրիգայություններ էին անում այնտեղ, Աստված ողորմի։ Եվ Աստված ձանոնք 26 համարը, Աստված ձանոնք մերցնել գուզեր, դրանց ուզում էր մերցնի։ Ես նրանք ուխտի դաբանակի առջև քահանայություն էին անում։
Եվ մենք տեսանք այդտեղ արդեն այդ ժամանակ Սամուելը ծնվավ եւ դաջարի մեջ ինքը ծառայություն էր անում, բայց Տերոջի ձայնը չէր իմանում, ինքը չէր ճանաչում, միջև որ Եղին ասեց, որ Էլիեթե Աստված ասի, Սամուել Սամուել ասա, ահա դերը ծառատ կլսե։ Եվ այդպես եղավ, այն ադեն դերը Սամուելի ասավ. Ահա ես Իսրայելի մեջ այնպիսի բան մը պիտի ենեմ, որ զանիգա ամեն լսողի երկու ականջները պիտի խոսի։ Երրորդ գլխի 11 համարից կարդացի։ Այն օրը հեղինի վրա պիտի կատարեմ ամեն ինչ, որ անոր դանը վրայով խոսերեմ։ Բիդի սկսիմ ու բիդի լմնցնեմ, եւ իրեն իմացուցերեմ, որ անոր դունը պիտի դադեմ, մինչև հավիգյան, իր գիծած անորունության համար։ Անոր դունը ասածը Իսրայելի դունն է։ Քանի քազի անոր որդիները իրենց վրա անեց կբերեն, ու անիգա չի հանդիմաներ զանոնք, պատճառով հեղիի դանը համար, այս պատճառով հեղիի դանը համար երդու մրի, ու հեղիի դանը անորությունը զոհերով ու ընձաներով հավիգյան քավություն չլա։ Եվ Օսիա մարգարեն է գրում, անոնք ասում է իրենց անասուններով ու զոհերով դերը փնդրելու պիտի երդան, բայց պիտի չգտնան։ Մինչև այսօր այդ իրենց սիստեմներով չեն կարողանում գտնել եւ իրի չգտնեն։ Ինչու? Որովհետեւ Հիսուս Քրիստոսը մերժեցին, Աստծո գարը մերժեցին իրենք։ Հիմա չորրորդ գլխից մի քիչ կարդամ, ինչ եղավ, փղեշտացիները բալերազմի ելան, բալերազմելու ելան, եւ Իսրայելը ելավ դիմավորելու եւ հաղթվեցին։ 30,000 մարդ մերավ Իսրայելից։ Հետո ուղտի դաբանակը, որպեսի հաջողություն ունենան, տարան բալերազմի դաշտը, ուղտի դաբանակը գերի գնաց, ուղտի դաբանակը գերի գնաց, 11 համարն է, նաև Աստծո դաբանակը առնվեցավ, ու հեղիի երկու որդիները, Օփնի ու Փենեհաս, մեռան բալերազմի մեջը։ Գարտում եմ 17 համարից, մեկը լուր բերավ, պատերազմի դաշտից, ու լուր բերողը պատասխան տվավ ուստամ, Իսրայել փղշտացրած առջևեն փախավ, ու ժողովրդի մեջ մեծ կոտորած եղավ, ու եւ քու երկու որդիներդ, Օփնի եւ Փենեհաս, մեռան, ու Աստծո դաբանակը առնվեցավ, ու երբ անիգա Աստծո դաբանակը հիշեց, հեղի քանան, հեղի աթորեն գրնագի վրա ինգավ դրանքով և դիզին ոսկորը գոդրեցավ ու մերավ, քանզի ձեր ու ձանրացած մարդ մներ։ Երկու դեղաները մերան, ուղտի դաբանակը գերի գնաց, ինքն էլ ձերացել էր, վեր որ լսեց մեջքի վրա ընկավ ու վզի ոսկորը գոդրվավ, որտեղ ձեր մարդ էր ասում ու մերավ։ Անոր հարսը Փենեհասի գինը հղի ու ծնաներու մոտ ըլլալով, երբ Աստծո դաբանակը առնելուն եւ Գեսրայելին ու Էրգանը մեռնելուն լուրը լսեց, ձուն կրծրելով ծնավ, քանզի ցավեր անոր վրա գոխեցին, ու երբ կմեռներ, մեռնում էր։ Քովը գայնով գիները անորսին, մի վախտար վախսզիք ու ծնածը տղա է, բայց անիգա պատասխան չտվավ եւ ուշադրություն չրավ, եւ դեղուն անունը Իկաբոդ կոչեց։ Իկաբոդ տակը գրված է անբադիվ։ Իկաբոդ կոչեց ասելով, Իսրայելի փառքը վերցավ, քանզի Աստծո դաբանակը առնվեցավ, անորը Գեսրայելը ու այրը մերան, անորը համար ասավ Աստծո դաբանակին առնելուն համար Իսրայելի փառքը վերցավ։ Իսրայելի փառքը վերցավ։ Եվ մի դեր գաղարված, երբ որ վերջի թագավորը գերության գնաց, Իսրայելի թագը ինգավ, թագավորի գլխից թագը ինգավ։ Հիմա այս բոլորը, եթե մենք Սուրբ Գիրքը լավ իմանանք, գտեսնենք, թե որքան խորհրդավոր բաներ կան սրա մեջը։
Այս գրությունները նշանակում է, որ հին ուղտը դադարեց, նոր ուղտի փոխարեն, նոր ուղտին դերի դվավ, հին դնդեսությունը գանգարավ, նոր մի դնդեսությունը սկսավ, նոր ուղտը սկսավ. Հիմա երբ որ այստեղ գրված է, որ եւ վիզին ոսկորը գոդրեցավ, մերավ քահանան, մեղին, կազի ձեր ու ձանրացած մարդ մներ. Հիմա եկեք կարդանք Եբրայեցիս 8-րդ գլուխը. Եբրայեցիս 8-րդ գլուխը. Բողոսարակյալը երբեմն բարեր է գործածում. Եթե մենք հին գդագարանը լավ հասկանանք, կտեսնենք, որ այդ բարերը մասնավոր նշանակություն ունեն։ Ինքը իրենի չի են արում դրանք։ Դրանք տերոջ խոսքով են։ 8-րդ գլուխ 13 համարը։ Նոր ուղ տեսելով առաջինը հին ցուց։ Ու այն որ գինա գձերանա ալ գորուստը գորուստի մոդե։ Ինչու գձերանա բարը գործածեց Ռաքելը։ Ինչ կապ ունի ձերանալ այնտեղ։ Ուրեմն Ռաքելի մտքի մեջ հեղինի պատմությունը գար։ Հին դնդեսությունը ձերացավ։ Այն որ գձերանա ալ գորուստի մոդե։ Նոր ուղ տեսելով հին ցուց։ Եվ այն որ հին է գձերանա։ Ճիշտ հեղինի պատմությունը իր մտքի մեջ գար Ռաքելի, բայց ինքը չի ասում, որ ես այդտեղ հեղին որպես ձեր մարդ նրանից օրինակ եմ վերցնում։ Այդպեսի բան չի ասում ինքը։ Դու պիտի հասկանաս, եթե գարտացող ես, աշակերտ ես, դու պիտի հասկանաս արդեն։ Եվ ինչ եղավ, գիտեք, մինչև դատավորած շրջան ներսը, անշուշտ Սամուելի ժամանակ, առաջին թագավորը Սավուղ եղավ, հետո Սավուղի փոխարեն Դավիթը եղավ Սավուղի հալածանքների այդ շրջանում։ Այդ ժամանակ հեղի քահանայության սերունդներից մեկը Աբիատար քահանան գար, Աբիատար քահանան փախավ եկավ միացավ բանին, Դավիթին միացավ, այնտեղ որտեղ որ գնաց ինքը Դովեգանով մի հովիվների մեծը գար, և Աբիատար քահանան իրեն բանը դվավ, Գողյատի սուրը դվավ, այդ պատմությունն է այնտեղ, չեմ ուզում բերգարել։ Մենք տեսանք, որ երբ որ Դավիթը ծերացավ արդեն, Սողոմոն թագավոր եղավ, Աբիատար քահանան, որը հեղիի մնացորդն էր, Աբիատար քահանան սպան նվեցավ, և նրա փոխարեն Սադովկ քահանան եղավ։ Սադովկն էլ ունան գալիս է Քրիստոսի ազգաբանությունից և գերության գերությունից հետո, երբ որ դարձան քահանա Հովսեդեկյան հեսում, որ գար, նրա շավիղն է։ Այդ բոլորը խորհրդանշում է, հին ուղտը անցնում է և նոր ուղտն է սկսում։ Եվ այդպես եղավ, ուրեմն, և դեր եսավ, որ եկեք եսավ, ես ձեզի ցույց տամ, թե սելովի մեջ ինչ եմ արել։ Այսինքն Սելովի դունը մերժվեց, այնտեղից քահանայությունը վերացավ, և այնտեղից ուղտի դաբանակը Արամ տեղափոխեցին, Դավիթ տեղափոխեց դեպի Իսրայելը, մի խոսքով քահանայությունը փոխվեց։ Ուրեմն և նույն բանը գադարվեց Հիսուսի ժամանակ։ Հիսուս տաճարեն ելավ և գնաց, և Ձերդունը ձեզի ավերակ պիտի ելնի ասեց։ Այս բոլորը նշանակում է, որ հրեայության դնդեսությանը ավարտը եկավ արդեն, որը դեռ Հիսուս 3 տարի քարոզեց և որևէ արդյունք չեղավ, և նզովաց թզենի նման, կեզ մի այլևս բադուղ չլա ասավ,
ու վերջացրեց։ Մենք կարող ենք սրանցից օրինակներ վերցնել, օրինակի համար ասենք թե հավատացյալը Աստծո դաջարն է, այդպես չի։ Նախ մենք տեսնում ենք Հիսուսի մարմինը Աստծո դաջարն էր, եւ Հիսուս ասեց, «Քանդեք դաջարը երեք օրում կսարքեմ»։ Նրանք չհասկացան, որ իր մարմնի դաջարի համար էր ասում ինքը։ Եվ ասված տեսանք, որ նյութական շոշափելի դաջարներից ավելի մարդկային մարմնի դաջարը հավանեց Աստված։ Նրանք միայն խորհրդանշում էին այդ գալիք լավագույնը եւ իրենք չարժանացան։ Եվ Աստծո դաջարը փոխվեց մարդկային մարմնի մեջ։ Նախ Հիսուսի մարմինը Աստծո դաջար եղավ, հետո Պենտեկոստեի օրն էլ հոգեգալոստյան եկեղեցին եւ Սուրբ Հոգիով լեցվեց, եկեղեցին դարձավ Աստծո դաջար։ Եվ այն օրը, որ մենք մեր փրկության ավետարանը ընդունեցինք, Սուրբ Հոգիով գնքվեցանք, մենք եղանք Աստծո դաջարը։ Այդպես չի։ Եվ գրված է առաջին Կորինթացի 3:16-ի մեջ, չեք գիտեր, որ դուք Աստծո դաջար եք, եւ Աստծո Հոգի ձեր մեջ բնակած է։ Ուրեմն մենք Աստծո դաջար ենք հիմա։ Հիմա մենք նայենք, թե մենք քրիստոնյա աշխարհը, որ Աստծո դաջար է եղավ, իրենց մասին ինչ էր գնք խոսված։ Ասված ողորմի։ Եբրայեցիս երրորդ գլուխ 6 համարի մեջ գրված է, որ Մովսեսը Աստծո դանը մեջ ծառայի մեջ էր, բայց Քրիստոսը որդիի մեջ իր դանը վրա, որու դունը մենք ենք։ Այսինքն եկեղեցին, դուք, Աստծո դունը մենք ենք, Քրիստոս եկեղեցիի վրա։ Մենք Աստծո դունն ենք, Աստված մեր մեջ է բնակվում։ Առաջին Դիմոթեոս 3-րդ գլուխ 15 համարը։ Առաջին Դիմոթեոս 3-րդ գլուխ 15 համարը գրված է. Այս բաները կգրեմ քեզի հուսալով, մոդերս քեզի գալ, ասում է Պողոս հրակելը Դիմոթեոսին, բայց եթե ուշանալու լավ, որպեսզի գիտնաս, թե ինչպես պետք է քեզի Աստծո դանը մեջ մտնել, որ գենթանի Աստծո եկեղեցին։ Աստծո եկեղեցին է։ Քեզի պետք է իմանաս, թե ինչպես մտնել Աստծո դանը մեջ, եկեղեցիի մեջ։ Աստծո դունն է եկեղեցին, ճշմարտության սյունը ու հաստատությունը։ Բայց եթե ուշանալու լավ, որպեսզի գիտնաս, թե ինչպես պետք է քեզի Աստծո դանը մեջ մտնել, հավատացյալը պետք է իմանա Աստծո դանը մեջ ինչ վերաբերմունք պետք է ունենա, ինչպես պետք է մտնի, ինչպես պետք է ներկայանա ինքը իր հավատագից եղբայրների քույրերի հետ, ծառայության մեջ, ամեն տեսակետով։ Եվ սրա վերաբերյալ շատ բաներ կան իհարկե, մեր ժամանակն է շատ արագ անցնում է եւ բաներ ունենք դեռ շատ խոսելու։ Հիմա եկեղեցին 2000 տարվա պատմություն ունի։ Եկեղեցին սկզբնական շրջանը, Եփեսոսի շրջանը, արդեն սերը սկսել էր բաղել։ Դրան հետևեց Զմյուռնիայի շրջանը, որը այդ ժամանակ ամենամեծ հալածանքները գրեցին, մոտ 200 տարի, մի քիչ ավելի։ Երրորդ տարում արդեն եկեղեցին սկսեց շեղվել, Նիկողոսյան վարդապետությունները սկսավ, ծիսական բաների է սկսան արդեն։ Եկեղեցին 1000 տարի խավարի շրջան ունեցավ, մարդիկ ավենարան չունեին գարտալու, գղերները իրենք շարքից դուրս էին եկել, ժողովրդները շարքից անում էին դուրս, գատոլիկությունը եւ այլն։
Երկարե պատմությունը գիտեք ամեն օր ինչեր դեղի ունեցան։ Եվ այսօր մենք եկանք հասանք Լավոդիկեի շրջանին։ Դերը չի հավանում։ Չի հավանում, ասենք լավ է եկեցին։ Մի քիչ առաջ Լավրա քույրը ասեց ընդհանուր եկեղեցիի վիճակը։ Այս է Լավոդիկյան է։ Դերը չի հավանում։ Եվ Հիսուս տաճարը ելավ գնաց։ Հիմա դաճարը մենք ենք։ Հիսուս դաճարը ելավ գնաց։ Եվ ես կանել եմ դուրը եւ թաղում եմ դուրը։ Ներսը չի։ Դերը եկեղեցի դերը ներսը չի, դուրսն է։ Այդ դուրը որ թաղում է անավատներին չի թաղում։ Սխալ է դա։ Ոչ էլ անհադի է թաղում։ Ընդհանուր եկեղեցի աշխարհի մասշտաբով եկեղեցի դուրն է թաղում, որպեսզի եկեղեցին դուրը մանա, որ Հիսուս ներս կա։ Դուրսն է Հիսուս, չի հավանում։ Ինչպես որ գոլ ջուրը սիրտ խառնոց է դալիս, նման մի բան է դերը, քեզ բերնես դուրս պսխելու վրա եմ ասում է, սիրտը խառնվում է եկեղեցիների այս ընթացքի արածների մեջը։ Էլ չասենք մեր հայկական եկեղեցին, ավազակ մի հատ կաթողիկոս ունենք, որ ինչ ասես վրեն կարելի է դնել։ Եվ բահում են դրան, եւ բահում են դրան։ Բա մեղքը չի է ժողովուրդը։ Հետո էլ ասում են, բա ուրա, այդքան աղոտք էին գարում, մեր Աստված ուրա։ Ինչ ասես Երեմիային, բարեխոսություն մին էր, քեզի չեմ լսեր ասեց, չի լսում Աստված, չի լսում։ Գիշեր ձերեք աղոտում ենք, չի լսում, որտեղ մերժել է Աստված, մերժել է։ Հիսուս ինչպես պիտի գա իր դաճարը։ Եթե մեկը իմ ձայնս լսե, այսօր ընդհանրական եկեղեցի մի փնդրեք ընդհանրական եկեղեցի, ամեն ով որ իմ ձայնս լսե, բուդուրո բանա, անորքո բիրի մտնամ։ Այսօր Հիսուս Աստված գործունի անհատ հավատացյալների է։ Չի նայում խմբական այդ հավակույտները, չնայած հիմա դրանից էլ կդրվան, որտեղ Աստված արավ այդ բոլորը, այդ հնարավորությունը արավ նրանցից, որպեսզի այդ ջոխ սերեմոնիները, որ անում էին, ջոստինի նման քանի 100,000 եկեղեցի հավաքված մարդիկ ունի այդտեղ, բարապարապ բաներ են խոսում այնտեղ, եւ դերը չի հավանում։ Եթե մենք կարդանք Հռոմեացի 11-րդ գլուխը, մենք արդեն կհասկանանք։ Կարդանք մի երկու համար Հռոմեացի 11-րդ գլուխը։ Նա հրեաների մասին է խոսում, միտե Աստված իր ժողովուրդը մերժեց Քավլիցի, վասնզի ես ալ Իսրայելացի եմ, Աբրահամի սերունդից եմ, Բենյամինի ցեղի, չմերժեց Աստված իր ժողովուրդը, որ ինքը առաջմանը ջանցավ, միտե չեք գիտեր Եվրիայի ինչ կսե, ուրեմն ցուցերը մնացորդ մգա։ Հետո գալիս է, որ նրանք կդրվեցին ձարի օրինակը։ 16 համար, արդ եթե երեխային սուրպ է նաև զանգվածը, եթե արմատը սուրպ է, ուրեմն ջուղերնալ, եթե այն ջուղերը մեկանները կդրվեցան, ու դուն, որ վայրենի դիտենի է իր, նայք այս բոլոր բաները, որ գրված է, անհատի գրված չէ, շատերը շփոթում են, որ ասում է դու էլ պիտի կդրվես, կարծում են իրենց վրա է, իրենց վարկը լավ չի, դրա համար գրված է այդպես, բայց անհատի գրված չի, եկեղեցին է գրված։ Երբ որ Եփեսոսի շրջանի եկեղեցին ասավ, քու սերը առաջվան սերը թողեցիր,
Բառնու մեն որպես անհատավադացյալ ենք արոզում։ Այդ չի, սխալ գլնի դա, ընդհանուր եկեղեցիի վիճակին մասին է գրված, բոլորին է ասում։ Ուրեմն, դու վայրենի ձիտենի իր անոնց մեջ պատվաստվեցար, եվ ձիտենի արմադի և բարարդության հաղորդ եղար, ջուղերու դեմ մի բարձենար։ Եվ բարձենում են ջուղերի դեմ։ Ասում եմ, որ Աստված նրանց մերժեց, հիմա մենք բան ենք, հոգևոր Իսրայել ենք, Սիոն ենք մենք հիմա, Սիոն, դու որտեղ է Սիոն եղար։ Իսկ եթե բարձենաս, ոչ թե դու արմատը վերբռնես, հավա արմատը քեզի։ Ուրեմն պիտի ես ջուղերը կոտրեցա, որպեսզի ես պատվաստվեմ, աղեք, անոնք անհավատությունով կոտրեցան, ու դուն հավատքով հաստատվեցար, մի է բարդանար, հապա վախցիր։ Վասնս, եթե Աստված բնական ջուղերուն չխնայեց, գուցե քեզիան չխնայե։ Ուստի դես Աստծո քաղցությունը ու խստությունը, գործանվածներով խստությունը և քու վրա, այսինքն եկեղեցիի վրա քաղցությունը, եթե այդ քաղցության մեջ գենաս, եթե այդ քաղցության մեջ գենաս, գեցավ այդ քաղցության մեջ, եկեղեցին գեցած է Աստծո քաղցության մեջ, խնդրեմ դուք ասեք, ապա թե ոչ դու նալ պիտի կտրվիս, դու նալ պիտի կտրվիս, ես ասում եմ, որ գդրվեց, երբ որ ասում եք ես բերնես թուրս պսխելու վրա է, ես ասում եմ, որ պսխեց, որդե չի գարում իր մեջ պայի, այմես որ մենք չենք կարող ասել, մենք Աստծո դաջար ենք, մենք Աստծո դաջար ենք, հիմա այս է ցավալի վիճակը, ընդհանուր եկեղեցի վիճակը այս է, քույրեր եղբայրներ, լավ բան մի սպասեք, մենք եկել հասել ենք հրեշավորության արդեն, եթե մեկը իմ ձայնը լսի Հեսուս Քրիստոս, մենք լսենք նրա ձայնը, նրա մեջը մնանք և մենք պիտի փրկվենք։ Ուրեմն Հեսուս դաջարից ելավ գնում էր, չէ, դաջարից ելավ գնում էր, ասեցինք սա հրեական տնտեսության վերջն է։ Եվ աշակերտները իրան գացին և ասեցին շենքերը, բաները ցույց տվին դես և այլն, սկա քարերով շինված և այլն բան, չեն տեսնում իրենք, հոգևոր տեսողություն չունեն, նայում են արտաքին բաներին, բայց Հիսուս տեսնում է այնտեղ գադարված բաներին, մութ անգյուններում ինչեր են գադարվում, ինչպես որ Եզեկիել մարգարին էր տեսնում, Աստված ասում էր, նայի, նայի, որդի մարդու, նայի, ինչ են անում, գաղտի սենյակների մեջը սողունների պատկեր էին դրե, սողունների, անասունների և նրանց էին բաշտում, դեսար որդի մարդու, ինչ են անում։ Եվ Հիսուս տեսնում էր այդ բոլոր բաները, և սա չեք տեսներ այդ ամեն բաները, չեք տեսնում ինչ է գադարվում, Հիսուս մտավ ձագազարդին եկավ դեսավ ավազակների այրեք դարձրել, ես ինչ է գարե ասեց, իմ հորսնուն աղոտքի դում պիտի լինի, բայց այդտեղ արևդուրի տեղ էին սարքել, և իրենց քահանաների առած եղդարարություններն էին տեսնում, այդ տեսնում էր Հիսուս այդ ամբողջ բաները, աշակերտները չէին տեսնում, և չեք տեսնում այդ ամեն բաները ասավ, այդտեղ պիտի չմնա հոս քարը քարի վրա, որ չքանդվի։ Ու երբ Անիկա Ձիթենյաս դերը նստեր էր, աշակերտները իրեն եկան առանձին ուսին, ասեմ ես, երբ պիտի լան այդ բաները, և քու գալուստի դու աշխարհիս վերջի նշանը ինչ պիտի ըլլա։ Այստեղ մենք տեսնում ենք երեք գլխավոր հարցումներ աշակերտները, որ դվին։ Այդ բաները
SMS-ի երկու դիլնա այդ բաները այսինքն այդ որ ասացի որ քարը քարի վրա մի դիչ մնա չէ դեր Հիսուս այդ բաները երկու դիլն այսինքն այս դաժարը հասկացա որ Հիսուս ասում է դաժարի եմ արի մի քանդվի երկու մի քանդվեն եւ մենք տեսանք երբ եղավ դա մեր թվարկության 70-ին Հրոմի զորքը եկավ եւ Երուսաղեմը 40 տարին դաջարը այրեցին, քանդեցին եւ քանի հազար եւ գերության գնացին։ Երբ պիտի լան այդ բաները, եւ քու գալուստի նշանը ինչ պիտի լա, եւ աշխարհից վերջի նշանը ինչ պիտի լա, այս երեք բաները, այս երեք հարցումները, որոնք կան, այս գլխի մեջ պատասխանները կան։ Երեք հարցումների պատասխանները կան այս գլուխի մեջ։ Եվ մենք դրանք մի դնայենք, տեսնենք թե ինչ է։ Ուրեմն, բիդի չմնա Օսկարը քարի վրա, ասեցին այդ բաները երբ պիտի լա, մենք տեսանք դա 70 թվականին եղավ արդեն։ Ինչ պիտի լա, եւ Հիսուս պատասխան տվավ ու ասավ անոնց, իրենց հարցումի պատասխանն է տալիս. Զգուշ կեցեք, չլա որ մեկը ձեզ խաբե, վասնզի շատերը պիտի գան, իմ անունով ուսեն թե ես եմ Քրիստոսը, ու շատերը պիտի մոլորեցնեն։ Եվ պիտի լսեք պատերազմներ, պատերազմներու լուրեր, զգուշ կեցեք, որ չխրովիք, Վասնզի այն ամեն բաները պետք է որ ըլլան, բայց դեր վերջը չէ։ Վասնզի ազգ ազգի վրա պիտի ելնե, թագավորություն թագավորության վրա, եւ դեղ դեղ սովեր ու մահտարաժամներ եւ երաշխիքներ պիտի ըլլան, եւ դուք ավերացրեք, ինչ որ այստեղ մագաս կա, այդ բոլոր բաները, փոթորիկներ, չգիտես ինչեր, տեսակ-տեսակ բաներ։ Մինչև այստեղ եղած բանը, բայց ասոնք ամեն ցավերու սկիզբն են։ Այս մեկ երկու համարների մեջ պատահած բաները ամբողջ եկեղեցական շրջանին պիտի լինի, սկսած մեր թվարկության սկզբից, մինչև Քրիստոսի վերադարձը։ Ուրեմն պիտի լինեն պատերազմներ, սովեր, մահտարաժամներ, COVID-19, երաշարժներ, տեսակ-տեսակ եւ ուրիշ տեսակ զանազան բաներ, սրանք գլխավոր բաներն են։ Բայց ասոնք ամեն ցավերուն սկիզբն են։ Ասոնք ամեն ցավերուն, ասոնք այդ տեղի ունենալիք բաները, ձեր ավելացրածներն են, սրանք բոլոր ցավերի, մեկ ցավ չի, լեցուն ցավեր, այս բոլոր ցավերը, ցավերուն, որ պիտի լինի էլ, միայն սկիզբն են սրանք այս ցավերը։ Հիմի հարց է առաջանում, այդ ցավերից ազատում կա, թե չկա։ Գամ այս ցավերը որ կան պիտի սասկանան, աստված գիտի էլ արդեն։ Հիմա մենք տեսնում ենք, որ նախ եւ առաջ այս COVID-ը գա, եւ Հայաստանում պատերազմ գա, եւ ուրիշ տեղերը շատ բաներ գան, լինում են, եւ երկրաշարժներ էլ գան, սովեր էլ, ամեն ինչ էլ գա, սրանք ցավերի սկիզբն են, այս ցավերը գնալով պիտի սասկանան, պիտի սասկանան, գնալով պիտի սասկանան, մինչեւ որ մարդիկ մահավիրի պնդրեն, մահերյանցից պիտի փախչի, սրանք սկիզբն են միայն, սկիզբը, դե որ կան բիդի դեպի սրանք, ասմած գիտի, եվ սա եկեղեցու շրջանն է ամբողջ։ Հիմա եղբայրներ, քույրեր, մենք հաջող ժամանակից էլ մոտեցավ, դասը մեր բանը մնաց, մենք սովորաբար գարտում ասում ենք, չէ, այդպես չի, շատ անգամ չենք ծանրանում, չենք խորանում, այսինքն ուղղակի գարտալու ես, գարտում ասում ենք, բայց
Ապշեցուցիչ բաներ կան ասախոսքի մեջը։ Երբ որ մենք սկսում ենք բարբդել, բարբդել մանրան մասն շատ բաներ են հանդիպում։ Տեղի ունենում։ Նախ առաջին հստա։ Բայց ամեն, ասոնք ամեն ցավերում սկիզբն են։ Ցավերում։ Ինչ ցավ։ Երբ որ մենք բնագիրն ենք կարդում, դեսնում ենք, որ այդտեղ ուրիշ բաներ կան այնտեղ։ Այդ ցավը ուրիշ բան չի, եթե ոչ հղի գնոջ երկուքի ցավն է։ Եվ բնագրի մեջ գրված է Օդին։ Այսինքն երկուքի ցավ։ Ասոնք ամեն երկուքի ցավերում սկիզբն է, որը դևում է։ Չգիտես մինչև որ ծանն դաբերվի։ Հովանու ավետարանից կարդանք 16 գլուխը։ Հովանու 16։ Տեսնենք Տեր Իսուս ինչ է ասում այնտեղ։ Հովանու 16 21 համարը։ Գին մը երբ ծնանելու վրա է, դրտմություն կունենա։ Վասնզի իր ժամը հասած է։ Բայց երբ տղան ծնանի, ալ նեղությունը միտքը չբերեր։ Ուրախություն են, որ աշխարհ մարդ մը ծնավ։ Այդպես օրինակ է դարձ Հիսուս, դուք հիրավի դուք հիմա դրտմություն ունիք։ Որտեղ ասես, թե բիդի երտամ ես, հիմա դրտմություն ունեք։ Այդ դրտմությունը նմանացրեց երկունքի ցավին։ Բայց հետո ինձ պիտի դեսնեք սա, եմ պիտի ուրախանաք, նման է, որ երկունքի ցկինը ազատվի երեխան ծնելով, ուրախանա։ Ասոնք ամեն ցավերու սկիզբն են, բայց չգիտենք ազատվել գա այդ ցավերից, որքան պիտի դեվի այդ ցավերը։ Աստծո խոսքը մեզ ինչ է ասում, առաջին Թեսաղոնիկեցին 5-րդ գլուխը գարտանք։ Առաջին Թեսաղոնիկեցին 5-րդ գլուխ, 3-րդ համարը։ Մեգրոր համարից կարդամ, քանզի դուք ինքներդ աղեկ գիտեք, թե դերոջի օրը գիշերվան գողի պես այնպես կհասնի։ Երբ ասելու ուլան, թե խաղաղություն, ապահովություն է, ինչ պիտի լինի, այն ադեն գորուստը հանգարց անոնց վրա պիտի հասնի։ Հանգարց գորուստը, դա ցավ է, հանգարց անոնց վրա պիտի հասնի, ինչի նման հղիի երկունքի պես, ու պիտի չազատին։ Հիմի եթե ազատեն, ուրախանան, բայց առաքյալ ասում է պիտի չազատին։ Ցավերը պիտի դևի, պիտի սաստկանա, ու պիտի չազատին։ Ահա որ բան է, չէ՞։ Երբ ասելու լան խաղաղություն է, ապահովություն է, ուդեն, խմեն և ամեն տեսակ զեղծարարություններ էլ անեն, բայց կորուստը հանգարց անոնց վրա հղի երկունքի պես պիտի գա և պիտի չազատին։ Աստված ողորմի։ Ինչ էին ասում Երեմիայի ժամանակ, որ գարտացինք, և ասում են, որ և ազատեցանք, որպեսի ամեն այս բարձությունները անենք, ազատեցանք,
Մենք կարդում ենք հայտնության 12-րդ գլուխը, որտեղ որ երկրորդ համարը, որտեղ որ գա այնտեղ որ գինը հղի էր եւ երկունքի մեջ նյութը գբոր էր եւ որդիմը պիտի ձնաներ, մենք գիտենք որ այդ գինը հրեա ժողովուրդն է. Այդ ժողովուրդը պետքություն ուներ մի հատ ազատարարի. Այսինքն Մեսիայի պետքությունը ունեին իրենք. Եվ ինքը գինը նեղության մեջ էր. Այդ որդին ձնանելու վրա էր ինքը. Եվ այդ որդին ձնավ. Այդ որդին ձնավ. Այդ որդին եկավ իրենց ազատելու, որին սպասում էին. Այդ երկունքը տվավ Աստված. Ահա մեզի որդիմը ձնավ. Մեզի որդիմը դրվեցավ, իշխանություն անորուսի վրա պիտի լինի։ Եվ հրեաները հույս ունեին, պիտի ազատվեին նրա օրով։ Բայց չեղավ։ Հովաննու ավետարանից կարդանք 8-րդ գլուխ։ Հովաննու 8-րդ գլուխ 32 համարը։ Այն ադեն Իսուս իրեն 31 համարից հավատացող հրեաներուն ասավ. Եթե դուք իմ խոսքիս մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներս կլինաք, եւ ճշմարտությունը պիտի գիտնաք, եւ այն ճշմարտությունը ձեզ պիտի ազատե։ Նրանք էլ ասում են, որ մենք Աբրահամի սերունդ ենք, ու երբեք մեկուն չծառայեցինք, դու ինչպես կսես, թե ազատ պիտի լինաք։ Եվ Իսուս ասեց, ճշմարիտ եմ ասում, որ ամենը, որ մեղք կգործե, անիկա մեղքի ձարա է։ Եվ ձարան դանը մեջ հավիգյան չմնա, բայց որդին հավիգյան կմնա, ուստի եթե որդին ձեզ ազատն է, ճշմարտապես ազատ կլինաք։ Եթե նրանք այդ ծնված որդին հավատային, նրանք այդ երկուքի ցավից պիտի ազատվեին։ Բայց չընդունեցին, մերժեցին։ Ինչպես այսօր չեն ընդունում, մերժում են քրիստոնյա գոչված աշխարհը, անունով քրիստոնյա։ Իրենց գործերով մերժում են։ Եվ պիտի չազատին։ Եսայի 26 համարից կարդանք։ 26 գլուխից կարդանք, Եսայի 26. Դասյո Թամարը. Ինչպես ծնանելու մոտ եղող հղի գինը, իր երկուքի մեջ դանջվելով գաղաղակ է, մենք ալկու արջևը այնպես եղանք, ով դեր հղացանք, ցավեր քաշեցինք, հով ձնանելու պես եղանք, ու երկիրը չգրցանք ազատել, ու աշխարհի բնակիչները չինգան։ Մարգարեները ցավ քաշեցին, որպեսզի Իսրայելը ազատագրեն, ինչից? Գրավաշտությունից, սխալ գրոնքներից, սխալ բաներից, ուղղության բերեն, դեր Եհովային մոտեցնեն, իրենց աստուն մոտեցնեն։ Եվ Իսուս ասում է, ով Երուսաղեմ, որ մարգարեները կսպաններ, եզի խրգվածները կքարգոծեիր, քանի անգամ ուզեցի, եւ խեղճ Եսային ասում են, որ սղոցել են իրեն, ոնց որ գրված է Եբրայցի ստեղծի մեջ, որ մենք սաղոցվեցին։ Մենք ալկու արջևըդ այնպես եղանք, հղացանք, ցավեր քաշեցինք, բայց քամի ձնողի պես եղանք, երկիրը չգրցանք ազատել,
Եվ աշխարի բնակիչները չին գան, այսինքն չամաշխարեցին։ Այսօր ճշմարիտ հավատացյալները գործող են իսկապես, նրանք որ արդեն հոգևոր կյանք ունեն, շատերին առաջնորդում են փրկության, ճշմարտության, շատերը մերժում են, եւ չեն ընդունում, ինչ պիտի ասենք այդ մարդկանց, ինչպես պիտի ազատեն նրանք գալիք դատապարտությունից, հույս չկա։ Մաղաքյայից գարտամ երրորդ գլուխ 15 համարը, Մաղաքյա մարգարին է գրում։ Աստված ասում է, որ 13 համարը, ձեր խոսքերը ինձ դեմ խիստ եղան, գսեդերը, բայց դու կսեք քեզի դեմ ինչ խոսեցանք, դուք ասիք Աստծո ծառայությունն էլ բարապ բան է։ Այդպես են ասում, քրիստոնյա են, չէ՞, մեր ազգը քրիստոնյա է, դե դեր մեղադրում են քրիստոնյա լինելու համար, եթե մենք քրիստոնյա չլինենք, ես փորձանք մեր գլուխը չեր գա, դե գնա իսլամ եղի։ Դուք ասիք Աստծո ծառայությունը նելը բարապ բան է, եւ անոր բախտանություն բայելեն, զորաստերոջ արջը սուկով գալեն, ինչ շահեցանք, եւ իմ ամենք հբարտներու երանի գսենք, անբարիշտություն ունողներ անգամ բարեշեն գլա, Աստված էլ կփորձեն ու գազադին։ Աստված էլ կփորձեն ու գազադին։ Եվ Աստված ասում է, որ պիտի չազատվիք, այդ երկուքի ցավը պիտի գրեք դուք, որտև անբարիշտ անբարիշտ խոսում են, որտև ահա փորի պես վարած օրը գուկա, ու բոլոր հբարտները ու բոլոր անբարոշտության նորները հարտի պես պիտի լավ ու գալու օրը զանանք պիտի այլեք սեզորաստերը, այնպես որ անոնց արմատ կամ ոս պիտի չթողու։ Բայց ձեզի իմ անունես վարձողներուտ արդարության արեկակը պիտի ձակի, որովհետև այնադեն դերոշ մի վարձողների իրարու հետ խոսեցան, եւ դերը մտի գրավ ու լսեց, եւ իր առջեւ հիշատակի գիրք կրվեցավ դերոշմե վաղցողներուն համար ու անոր անունը մտածողներուն համար, եւ Աստված ասավ, անոնք իմը սպիտի լան, կսե զորաստերը, այն օրը, որ երբ իմ սեփական գանձը շողվեմ, եւ անոնց պիտի խնայեմ, երբ պիտի լնդա, երբ որ դեր Իսուս Քրիստոս կա, Աստված իր գանձը պիտի հավաքի երկրից եւ պիտի դարի։ Ուրեմն մենք երբ որ գարտացինք Ռոմեացի 11-րդ գլուխը, մենք այնտեղ տեսանք, հրակյալ ասեց, որ հրեաների մերժումը ամբողջական չի, Աստված մնացորդ ունի, ինչպես գրված է, ով Իսրայել, թեև ձովի ավազի չափ շատ լինես, մնացորդ մը քեզ մի պիտի փրկվի։ Ուրեմն այսպիսով տեսանք, Աստված երկու տեսակ ժողովուրդ ունի, մեկը մարմնավոր սերունդը, մյուսը հոգևոր սերունդը։ Այսօր մենք տեսնում ենք բոլոր աշխարհը քրիստոնյա է, ասենք քրիստոնյա աշխարհը, անունով քրիստոնյա են միայն, բայց Աստված երկու տեսակ քրիստոնյա ժողովուրդ ունի, մեկը անունով քրիստոնյա, ծիսաբաշտ, բարապ-բարապ խոսող մարդիկ, իսկ մյուսը ձեր նման, վերստին ձնունդ ունեցող, ճշմարիտ հավատք ունեցող, Քրիստոսը սիրող, ապրող հավատացյալներ, երկու տեսակ ժողովուրդ ունի Աստված։ Երեմիա 30-րդ գլուխը գարտանք, մի քիչ ժամը անցավ, բայց հիմա կվերջացնեմ։ Երեմիա 30-ը շատ կարևոր գլուխ է, Երեմիա 30-ը։ Առաջի համարից կարդամ մի քիչ, Տերոջը գողմանե Երեմիայի եղած խոսքն է, զոր ասավ,
Israeli der Astvaza Aisves kese. Hose u ese. Bolo kezi esat foskeres kirki memeç kare. Kanzi aha orer kukangese dere vor im joğavurtis. İsraili Yehudayı gerutyunu bili dartsanem. Gese dere. Uzanon girens hayrerun devat sergires bili dartsanem. Menatsor da aysinkin. Uzaniga bili jarangin. Yev İsraili amar, Uhutayı amar, dero çesat foskere asonken. Dere aysbes kese. Soskali zayn lısetik. Vahka. Uhağıtun çıga. Hima hartusek u desek. Te artık ayr martı zavak zınani. İnşu amar amen gıdriçe zınıntagan gınoç ve serkere meç gıdırat. U bolor yeresnere degnat gıdesnem. Ay yergunki çaver nengerum. Vay, kanzi aniga mets ore. Anor mes çıga. Bu aniga hagopi nevucan jamanak bidilla. Nevucan jamanak yergunki çaver bidi unenan her yanere. Mimasa Abrahami marmanavor serunde. Müsmasa Hokevor serunde. Manatsorte. U aniga hagopi nevucan jamanak bidi ella. Չէ որ ասեցինք հрьяների ժամանակը մարգարեգան գանգարա հետո երբ եկեղեցին արդեւի հрьяական շրջանը մի դեսքսի նեղության շրջանին ու անիգա գոպի նեղության ժամանակ մի դիլնա բայց անգե մի դի ազատի ոչ թե բոլոր հрьяները մնացորդը անգե մի դի ազատի այսինքն այդ երկուքի ցավերից մի դի ազատվեն նրանք Vasınzi aynı olarak ise zorastere anor luze vasıgın teşnami luze kuvrayet biri versene. Yesayi vatsu veçin meçe gırvaz asume Sion çav kaşadi bes ir vortinere zanam. Asıgın yerguki savirin meçit biri azada gırvi ayet manatsorte. Hima mezi inçe amminçe gırvaz Yesus asume vor Kaça sirt yemek? Yes aşkari yahtetsi. Aşkari meç nevukun bili unenak. Da antanur yegeresi içi asum. Anlatakalım. Verestin zınat havadasyal nerin. Aşkari meç nevukun bili unenak. Andun gımınak, sovat gımınak, zarav gımınak, hivant gılmek, covid gıbırnıvek, amen desek baner garoğen badael. Matmi vaktik. Yes aşkari haktati. İm haavutun eskudam zezi. Ay tsavere yergay bili çedemen. Dere çi asın var bili çazatmek. Ay tsaveriz mek bili azatmek. Gor zarakelos tahçol sam megi meç arakel asume. Yekparner. Gitnan asume esmanı. Որ պետք է որ մեզի շատ նեղությունով աստծո թագավորությունը մտնել։ Ինչու նեղությունով, որտեղ թշնամին մեզի դեմ է։ Այն որ Հիսուսին դեմ է, մեզի էլ դեմ է։ Եվ մենք նեղության մեջից կարող ենք անցնել, այսինքն նեղությունների մեջից, ոչ թե նեղության շրջանը։ Հիմա COVID-ի մեջից ենք անցնում, բալերազներ, փոթորիկներ, երկաշարներ, զանազան բաներ կան։ Այս բոլորը մեզի փորձառություն են դառնում։ Վերջին մի համար է դարձան ու վերջացնեմ երբեր ներկուներ։ Գներեք, որ մի քիչ ավելի ժամանակ առա ձեզի։ Գարտանք մենք հրոմեացիս թղթից։ Հրոմեացիս թղթից, այո, 5-րդ գլուխը, տեսեք ինչ է ասում։ 5-րդ գլուխը։ Ուստի մենք հավատքով արդարացած ըլլալով խաղաղություն ունինք Աստծո հետ։ Մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով, որուն միջոցով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մոդենալնալ, որու մեջ կեցեր ենք,
եւ այսօր փակի հույսովը կբարձինք ոչ միայն հասկանա որ մենք ձերի շնորհքով արտարացած ենք հավանաև նեղություններու մեջ կբարձինք վասնզե գիտենք թե նեղությունը համբերություն կգործե նեղությունները մեզ համբերություն են սովորեցնում հիվանդությունները ձախորդությունները մեզ համբերություն են սովորեցնում Եվ համբերությունը փորձառություն։ Մենք փորձառու ենք դառնում արդեն։ Մենք արդեն սկսում ենք համբերել։ Համբերությունը փորձառություն, եւ փորձառությունը հույս։ Եվ հույսը ամոթով չձգեր։ Վասնզի աստոցեր մեր ծերու մեջ դարածված են հոգուս բոդերքով որ մեզի դերվեցավ։ Այս է եղբայրներ քույրեր, ինչ որ մեզի բադահում է Սրանք մեր օգուտի համար են եւ նման համարներ բազում արդեն գիտեք որ կա։ Պետք է մեզի համբերություն, որ մեզի Աստծո գամքնելով մենք խոստումները ժառանգենք։ Այսքանով դեր վերջացնենք մեր դեր 24-րդ գլուխը մենք պիտի շարունակենք, որ մեզի անալիզ անենք։ Բայց մինչ այդ ես եզի ուզում եմ դնային աշխատանք տալ։ Ուզում եք դնային աշխատանք։ Ձերը այժմ չի նստի, հա։ Ուզում եք, բայց ուրեմն մի քանի համար գա, երեք համար գա, այդ համարները գրեք հիմա, որ դունը պիտի գարտակ տա, սերդողություն պիտի անեք, և պիտի իմանաք, թե ինչ է։ Երեմիա 8-րդ գլուխ 14 համար։ Երեմիա 8-րդ գլուխ 14 համար, Երեմիա 9-րդ գլուխ 15 համար, Երեմիա 23 գլուխ 15 համար, այս երեք համարները Երեմիայի մեջ է գրված։ Դուք տանը կգարտակ, մեկը կգարտամ, Երեմիա… Կկրկնեք համարները, please. Կրկնենք, այո, Երեմիա 8-ի 14-ը. 9-ի 15-ը, 23-ի 15-ը. Thank you. Okay, Երեմիա 8-ը. Երեմիա 8-ը գարտանք, և 14 համարը. Մենք ինչու գնստինք, ժողովեցեք ու բարձրավոր քաղաքներու մեջ մտնենք։ Եվ հոն լուր գնանք, այսինքն աբաշխարություն։ Վասնզի մեր դեր Աստվածը մեզ լրեցուց ու մեզի դառնության ջուր խմծուց։ Կանզի դերոչ դեմ մեղ կորդեցինք։ Մեզի դառնության ջուր խմծուց։ Ինչ է այս դառնության ջուրը։ Ինչու այդ դառնության ջուրը խմծուց։ Հետևանքը ինչ է։ 19-ն էլ գարտան, քանի որ գող կնի այստեղ, 15 համարը, 9-ի 15-ը։ Ասոր ամազորաստեր իսրելի ասպատ այսպես կսե, այ ես այս շողովրդին ոշին դր բիդի երծնեմ, դարը, ու անոս դառնության ջուր բիդի խմծնեմ։ Ինչու դառնության ջուրը պիտի խմծնի Աստված։ Ինչ է դառնության ջուրը։ Սա պիտի անալիզ անեք, որպեսզի հաջորդ առիթով մենք կարողանանք ձեզ հետ միասին դրա մասին խոսել, որտեղ կարդում անցնում ենք դառնության ջուրը, լեղի ջուր, դառնության ջուր։ Ինչ է այդ ջուրը, ինչի է խմծնում Աստված, պատճառը ինչ է։ Եվ մենք շատ բաներ ունենք այդ մասին խոսելու։ Դերը այսքանը, օրհնի ամենս էլ, ամեն։ Շնորհակալություն ենք հայտնում մայր այսօրվա առիթի համար էլ, խոսքի ճշմարտությունների համար էլ, և մենք գիտենք, գիտես, որ մենք նեղությունների մեջ ենք, աղոտ առանչուն ենք, այդ ծելով ենք հավարպում, շնորհակալ ենք, Բարք ենք տալիս անվանդ Հիսուս Քրիստոսի համար էլ, այր
շնորհակալին որ այս արիթո մեզի հավաքում ես մխիտարում ես մեզի եւ մենք հավատում ենք որ վերջի օրերի մեջ են գալու մեզի արդարության օքի շնորհը որ մեզի մենք կարողանանք մարդ երեսով քու գարոստը դիմավորել որտե նաեւ մեր ընտանիքները մեր երեխաները իշե մեր հայ ազգն էլ պարքի տամար դու այցելես Իսուս Քրիստոսի անունով ամեն